դու կհաղթես, մարգարեն ուղարկեց Աքավեմոտ, ասես դու հաղթություն կունենաս, որովհետև ես ուզում եմ ապացուցեմ, որ ես ոչ թե միայն լեռների Աստված եմ, այլ նաև հարթավայրերի և դաշտերի ամեն ինչի Աստվածն եմ, և Տերը հաղթություն տվեց նաև դաշտերով, եղբայրներ։ Եվ ուզում եմ դուք անցկացնեմ, որ Աստված ոչ թե միայն առաջի դարում էր կենդանի զորություն գործող, զորավոր իր եկեղեցու մեջ, այլ այսօր էլ Տերը նույնն է եղբայրներ։ Տիրոջ անունով փառավորվի։ Ես կարդալու եմ Զաքարիա մարգարեությունից 13-րդ գլուխը, Զաքարիա 13 առաջի խոսքից։ Այն օրը մի աղբյուր է լինելու բացված Դավթի տան համար և Երուսաղեմի բնակիչների համար, մեղքի համար և փրկության համար։ Այն օրը պիտի լինի, ասում է Տերը, որ բնաջիչ պիտի անեն կուռքերի անունները երկրից և այլևս պիտի չհիշվեն։ Շարունակություն մեջ եմ կարդա։ Սիրելիներ, այս համարը վերջի օրերի համար է գրված, և այս աղբյուրը, որ Տերը բացել է, մեր համար բացված է, և մենք այսօր ուրախանում ենք Տիրոջով, ուրախանում ենք այս աղբյուրի համար, որ այսօր մենք ունենք փրկություն, մեղքերի թողություն, և Տիրոջ շնորհքը մեր վրա է, իր եկեղեցու վրա է։ Բայց գիտեք, եղբայրներով մենք աղոթում ենք հրաշքների, աղոթում ենք, որ եկեղեցում Տերը պարգևներ տա, գործի իր եկեղեցու մեջ, որ պատմվում է Տիրոջ հրաշքները, որ կենդանի ձևով Տերը աշխատի և եկեղեցու մեջ, և նաև եկեղեցու ձեռքով աշխարհի մեջ Տերը գործի։ Եվ աղոթում ենք, որ պարգևներ լինեն, և ես ուզում եմ կարճ այդ մասին մի փոքր ասեմ, եղբայրներ քույրեր, գիտեք, այս աղբյուրը, որ կարդացինք, այն օրը մի աղբյուր է լինելու բացված։ Այս աղբյուրը այսօր բացված է, եղբայրներ քույրեր, և Տերը ուզում է, որ մեր միջից այս աղբյուրը կենդանի ջրի գետեր հոսեն։ Բայց շատ ժամանակ ես իմ համար եմ ասում, շատ ժամանակ ինչ որ կասեմ ես իմ համար եմ ասում, ինչ որ կասեմ ես շինության համար եմ ասում, եղբայրներ քույրեր։ Տեսեք, շատ ժամանակ մենք այս աղբյուրները, երբ որ Իսահակը ջրողները փորեց, եկան և լեցեցին, զասիվկա ռուսերեն ասած, այսինքն որ այդ աղբյուրները չգործի, շատ ժամանակ ինչ-ինչ պատճառներով այդ աղբյուրները, որ փորվում է եղբայրներ քույրեր, դրանք զասիվկա է առնում, լեցվում է ու չի գործում։ Բայց Տերը ուզում է, որ ինձանից սկսած, մեր ամեն մեկին Սուրբ Հոգով լեցի, եղբայրներ քույրեր։ Իմս վերջի երևի 2-3 ամսվա աղոթքը սա է, ուրիշ բան չեմ աղոթում, ասում Տեր, ուզում եմ քո Սուրբ Հոգով լեցվեմ, որ իմ պաշտամունքը, իմ հոգևոր կյանքը չլինի ուղղակի ինչ-որ օրենքով գնալ գալ, ինչ-որ բաներ անել, այլ քո կենդանի ներկայությունը զգամ, եղբայրներ քույրեր։ Ես այս եմ աղոթում։ Եվ մեզանից շատերը, ես իմ համար կասեմ նորից, ոնց որ մենք Նազարեթ և Կափառան քաղաքները լինենք, անուն մեկս, գիտեք, ովքեր որ չի թողում Տերը գործի, որտեղ ասում է, որ Տերը երբ որ գնաց Նազարեթ, չկարողացավ շատ բաներ անել իր անհավատության պատճառով։ Այսօր ես Սուրբ Հոգու մկրտված եմ, դու Սուրբ Հոգու մկրտված ես, բայց Տերը չի գործում, որովհետև մենք մեր անհավատ ենք, եղբայրներ քույրեր, շատ այդպիսի անհավատություն կա մեր մեջ, և Տերը չի կարող գործի մեր անհավատության պատճառով։ Եթե ես չգիտեմ, ես սրան եմ գալի, ես իմ մասին այսպես կասեմ շատ ժամանակ, եղբայրներ քույրեր։ Բայց Տերը ուզում է գործի, ուղղակի մենք թույլ չենք տալիս, սիրելի եղբայրներ քույրեր։ Ես կարդամ մի համար, որ գրված է ուրեմն առաջի Կորինթացիներում 14-րդ գլխում, առաջի Կորինթացիների 14 13-ը։ Տեսեք, մենք Սուրբ Հոգով բոլորս մկրտված ենք, երևակայի մեծամասնությունը Սուրբ Հոգով մկրտված ենք, բայց կանք ենք առել լեզուների աղոթքի վրա։ Առաջի Կորինթացիների 14-13, տեսեք ինչ է գրում Պողոս առաքյալը, ասում է վասնորով լեզվով խոսողը թող աղոթք անի։ Տեսեք, լեզվով խոսողը մենք վերջակետ ենք դրել, բայց ստորակետ է դրած, եղբայրներ քույրեր, բացեք նայեք, ստորակետ է դրած, ասում է վասնորով լեզվով խոսողը թող աղոթք անի, որ թարգմանի։ Եթե այսօր ես չեմ լսում Սուրբ Հոգով, եղբայրներ քույրեր, Պավլոս պիտի դա տեղի ունենա իմ կյանքում։ Դրանից մի համար վեր է, որ նայեք, ասում է այսպես է դու, որովհետև հոգևոր պարգևների նախանձավոր եք, եկեղեցու շինության համար ջանք արեք, որ էլ առավելանա։ Սիրելի եղբայրներ քույրեր, եթե մեր հոգևոր կյանքը լինի ընկնել հելնել, մենք չենք կարող, այսպես ասած Տիրոջը ծառայենք, մենք մեղքեր ենք կռիվ անելու, բայց եկել է ժամանակը, որ մենք ոչ թե ընկնենք ու հելնենք, այլ եկել է ժամանակը, որ մենք մեր մարմինները տանք Տիրոջը ծառայելու համար, եղբայրներ քույրեր։ Տերը ուզում է, որ մենք լսենք Սուրբ Հոգով, որ մենք նվիրենք Իրան։ Տեսեք, ես մտածում եմ, որն է խնդիրը, որ այսօր մեր մեջ տկարություն կա, իմ մեջ տկարություն կա, որն է իմ խնդիրը, եղբայրներ քույրեր։ Եվ ես նայում եմ, որ պրոբլեմ ունենք առաջի ամենակարևոր պատվիրանի հետ, որ Տերը ասեց
գրված է Մատթեոս 22:37-ում ասում է սիրի քո ասում ամբողջ սրտով, մտքով, էությամբ, չէ՞, այդպես է գրված։ Բայց սիրելիներ, տեսեք, մեր անձը, մենք գիտենք, որ մեր անձը կռվում է մեր հոգու դեմ, մեր հոգևոր մարդու դեմ, մեր անձը կռիվ է տալի, եւ մեր անձը ասում է, իմ անձը ասում է սիրի ինձ, ես ուզում եմ հոգով, սիրեմ Տիրոջը իմ ամբողջ սրտով, բայց իմ անձը ասում է սիրի ինձ մի քիչ է։ Դրա համար ես իմ անձին լավ կերակրում եմ, ես իմ անձին լավ հագցնում եմ, երբ որ ուզում եմ քնում եմ, հելնում եմ, իր ուզածը տալիս եմ, դրա համար առաջին պատվիրանը, որ սիրեմ իմ Տիրոջը իմ ամբողջ սրտով, ես չեմ կարողանում անել, որտեղ չեմ կարող երկու Տիրոջ ծառայեմ, որտեղ կամ պիտի իմ անձին հաճեցնեմ, կամ Տիրոջը հաճեցնեմ երկբանությունները։ Եվ դրա համար ես որոշեցի, ես մի փոքր վկայություն տամ, եթե կարելի է ասել, ես որոշեցի, որ պիտի իմ անձը կրճատեմ, իմ անձը նեղեմ երկբանել, եւ այդպիսի հորդոր կա, Պողոս Արաքյանը ասում նվաճեք ձեր, ճնշեք եւ նվաճեք։ Եվ ես ասեցի, ես ամենալավ ժամանակը քնելու, ես պիտի հելնեմ եւ աղոթեմ Տիրոջը։ Երեմիայի մարգարեության մեջ 33:3-ում ասում է. «Կանչիր ինձ, ես պիտի պատասխանեմ, կանչիր ինձ»։ Եվ ես մտածում եմ, թե այդ կանչելը ո՞նց է լինում։ Պաշտամունքի գնալը լավ բան է, բայց սա կանչելա թե չէ, սա էլ է կանչել, բար Տիրոջը։ Բայց ուզում եմ անձնական կապ, անձնական հարաբերություն։ Եվ սկսեցի առավոտները վեր կենալ այդ բաներ կուրել, շատ շուտ։ Երբ որ ամենականսրկնի ժամանակն է։ Եվ ասում Տեր, ուզում եմ քո Սուրբ Հոգով լցվեմ։ Եվ անցավ 6 օր, ոչ ավել։ Ես ուղղակի նայեցի։ 6 օր հետո Աստված այնպիսի այցելություն արավ, դա այս վերջերս մայիսի 27-ին ես սկսել եմ։ Հունիսի 3-ին ես ինչ համար եմ պատմում, որ մենք նախանձավոր լինենք այդ բաներ կունել, որ Տերը ներկա է, կենքանի ուզում եմ Սուրբ Հոգով լցնի։ Ես ասում եմ Տեր, ուզում եմ լցնեմ, եւ 6 օր հետո ես երբ որ այդպես արդեն հունիսի 3-ն է, 6 օր անց է, այդ օրը ես առավոտյան, երբ որ կանգնա հավոքի, այնպիսի ներկայություն իջավ իմ վրա, շատ ուժեղ, ես այսպիսի ներկայություն զգացել եմ մկրտվելու Սուրբ Հոգով ու ասենք հազվադեպ դեպքերում պաշտամունքի ժամանակ զգում ես, բայց այդպիսի ուժեղ ներկայություն, ես զգացի հունիսի 3-ին եւ ասեցի ժողովուրդ, ես այսօր երևի երկրորդ անգամ եմ Սուրբ Հոգով մկրտվել, որտեղ ինչքան որ գալիս էի ծնկի աղոթք անելով, շատ ուժեղ ներկայություն էր գալի, եւ այդ ժամանակ պետք է, երբ որ դու Տիրոջ այցելության ներկայության մեջ ես, եւ ոնց որ կրակով շոր հակացնեի, վառվում էր այս ամբողջ մարմինը, ասում եմ, այդ ժամանակ, ոնց որ ասած, պետք չի որ մեկը քեզ ասի, Տերը քեզ սիրում է, դու ներված ես, Աստված քո հետ է, Աստված քո կողքին է, կամ քո մեջ է, այդ ժամանակ հենց ինքը դու իր հետ ես, դու զգում ես իրան եկբարին կուրել, եւ հիմա էլ է շարունակվում, բայց այդ ձև չէ, բայց էլի նախանձավոր լինենք, ես սա սկիզբն է, ես տեսեք գրված է, չէ որ մտեք մինչև ոտքի թաթերը Սուրբ Հոգու գետնի մեջ, հետո ծնկները եւ այլն, եւ այսպիսի երբաներ նախանձավորություն կա, որ մենք մտնենք, որտեղ դրան վերջ չունի, ուղղակի Սուրբ Հոգով լցնենք, ձեր երբաներ կուրել։ Ես արագ ուզում եմ կարդամ այս Սուրբ գրքից համարներ, երբ որ կարդում եմ տելեսի մի բան բացես, որ ուզում եմ կիսվեմ, օրինակ կարդալու եմ երկրորդ տնասորդակ 8-րդ գլխից, Սողոմոնի մասին, ասում եմ, ես կարդալու եմ առաջի համարը, 5, 6 եւ 18-ը, ամենավերջինը, որսի կարճ լինի։ Գրված է եւ եղավ, որ 20 տարուց հետո, որ Սողոմոնը շինեց Տիրոջ տունը եւ իր տունը, առաջի համարը, 20 տարուց հետո, այս մարդը 20 տարի եկեղեցու անդամ է եղել, մեր լեզվով ասած, մենք տարիներով կարող գանք եկեղեցի եւ բաներ տուրել, բայց այդ փափակը մեր մեջ չլինի Սուրբ Հոգով լցվելու, Տիրոջը դարապացվելու։ 20 տարի այս մարդը 7 տարի սարքել է, շինել է, 7 տարի Տիրոջ տաճարը եւ 13 տարի իր սեփական տունը, ոսկու շատ շքեղ տուն է իրան սարքի Սողոմոն թագավորը։ Բայց ինչի համար այդ բաներ տուրել, ինչի, ո՞ր էր պատճառը։ Այս մարդը 13 տարի ծախսել է, որ իրան տուն սարքի։ Այսօր մենք էլ կարող տարիներով գանք եկեղեցի, բայց ինչի համար։ Մեր զբաղմունքը ունենք, մեր միտքը, մեր պլանները։ Այս մարդը 20 տարուց հետո որ միտքը բացում է, տեսեք ինչ անում, միտքը 20 տարուց հետո ասում է 5-րդ ու 6-րդ համարը կարդամ։ Եվ վերի բեթորոնը եւ ցածի բեթորոնը շինեց։ Արդեն միտքը բացվա, որ ինքը պիտի արդեն որոշակի գործողություններ անի։ Երուսաղեմ քաղաքը կառույցները սարքի, ասենք այդ ուժեղացնի պարիսպները, ասում է ամրացված քաղաքները սարքեց։ Եվ 6-րդ խոսքի մեջ ուզում եմ դեր ուշադրությունը դարձնեք, ասում է եւ Բաղաղեդը եւ Սողոմոնի բոլոր Շտեմանանների քաղաքները եւ Կարքերի բոլոր քաղաքները եւ Ձիավորների քաղաքները եւ Սողոմոնի բոլոր փափագածը, որ փափագ է շինելու Երուսաղեմում եւ Լիբանանում եւ իր տերության բոլոր երկրում։ Տեսեք, այս մարդը
նորը հասկացել, որ 20 տարի հետո որ պիտի, ասում է, գրված է փափագեց, երկու անգամ գրված է այս բառը, փափագեց շինելու եղբայրներ։ Եվ վերջի համարը ասում է, եւ Քիրամը նրա համար իր ծառաների ձեռքով նավեր եւ ծովագետ ծառաներ ուղարկեց, եւ նրանք գնացին Սողոմոնի ծառաների հետ ողբի եւ այնտեղից 450 տաղանդ ոսկի առան եւ բերի Սողոմոն թագավորին տվեցին։ Ես կարծում եմ, այս ոսկին, որ ինքը վերջում ստացավ, այս իր գործողությունների հետևանքով, սա այն պարգևներն է, որ Տեր ուզում է իր եկեղեցուն տա, Սուրբ Հոգու պարգևները։ Այս ոսկի Տերը կարող է մեկից տա, ասում է, ինձանով կրակով փորձված ոսկի արեք, Տերը այդպես ասում, եղբայրներ քուրեր։ Եվ միտեղ էլ ծննդոց, ես չեմ կարդում ժամանակի առումով, արագ ասեմ եւ վերջացնեմ, ծննդոցում Հակոբը երբ որ 20 տարի ծառայեց Լաբանի տանը, ասում է, ես 20 տարի արդեն քեզ ծառայել եմ, ինքն 20 տարի եկեղեցու անդամ էր կարծես թե, 20 տարի ծառայել եմ, ասում է քեզ, բայց ես երբ եմ իմ տան համար աշխատելու։ 20 տարի եղբայրներ քուրեր, անցկացրել եմ ինչ-ինչ պատճառներով։ Եվ վերջում ասում, բայ իմ տան համար երբ եմ աշխատելու, եղբայրներ քուրեր, մեր տունը որտեղ է, մենք գիտենք որ մեր տունը երկնքում է, բայց մեր տան համար երբ ենք աշխատելու, եղբայրներ քուրեր։ Վկայություններ կա, որ մենք երկնքում տուն ենք կառուցում։ Սիրելի եղբայրներ քուրեր, թող Տիրոջ անունը փառավորի եւ վերջին ինքը որ ուզում ասեմ, այս վկայությունները լսեմ, գրված է աղը լավ բան է, չէ՞ որ մենք պիտի ասենք աղը լինենք այս աշխարհի։ Եվ մի եղբայր աղոտ կանում, Տիրոջ ասում է, Տեր ջան, աղը լավ բան է, դու ասել ես, բայց չէ՞ որ ողտիկինը աղի արձան դարավ, ասում է։ Բա ո՞նց կլինի, որ աղը լավ բան է, բա ո՞նց է որ աղի արձան դարավ, եւ սա քիչ աչելի չէ։ Եվ դարավ աղի արձան։ Եվ Տերը ասում է, որ այդ աղը անմաքուր աղ է, եղբայրներ քուրեր։ Այդ աղը ասում է անմաքուր աղ է։ Եվ արձան էլ դարավ։ Տեսեք, դարավ արձան։ Տեսեք, Տերը չի ուզում, որ մենք աղի արձաններ լինենք։ Ուղղակի արձան, հոգևոր մարդ են, բայց արձան են, եղբայրներ քուրեր։ Ոչ մի բանի պիտանի չեն, ոչ վկայելու համար, ոչ Տիրոջ փառքեմը ծառայելու համար, ոչ մի բանի պիտանի չեն։ Ուղղակի արձան եմ դարել, աղի արձան եմ ես։ Տերը այդպես չի ուզում, սիրելիներ։ Ես այդ համարը կարդամ այդ աղի վերաբերյալ, դա գրված է Ղուկաս ավետարանի 14:34-ում, 14:34 Ղուկաս։ Ասում է աղը լավ բան է, բայց եթե աղը անհամանա, ինչով պիտի համերանա, եթե աղը անհամանա, սիրելիներ։ Դրա համար այսօր մենք ենք որոշում, ես իմ համար, ես անհամ աղ լինեմ, թե համով, որ համ տամ, եղբայրներ քուրեր։ Ես չեմ երկարացնելու, ամեն։